98-2008 թվականը ձեր նախագահության 10 տարիների ընթացքում որևէ հարկատեսակ չի փոխվել, այսինքն ոնց եղել է, այդքան մնացել է։ Ես մի հատ պարզ օրինակ եմ ուզում բերել, որ մեր քաղաքացիները նաև տեսնեն, թե ինչ են անում այս իշխանությունները եւ ինչ են անում հենց իրենց հետ։ Խոսքը գույքահարկի շեշտակի բարձրացման մասին է, շեշտակի բարձրացման, ու որ լավ պատկերացնեն մեր քաղաքացիները, կոնկրետ օրինակով եմ ուզում բերել, Արաբկիրում 700 քառակուսի մետր հող է, որից 100-ը տունն է, բայց այդ սեփականությունը մարդը ունի 47 թվականից, հետո իհարկե սեփականաշնորհում ա եղել եւ մարդը ընդամենը մի քանի տարի առաջ այդ տան համար եւ հողի համար, որը չի վերակառուցվել, չի դարել գերշքեղ առանձնատուն, վճարել է 22,000 դրամ գույքահարկ, 22,000 դրամ, հին տուն է, պապական այսպես տուն է, այս տարվա գույքահարկը գիտեք ինչքան է, 560,000 դրամ, 22,000 դրամից դարձել է 560,000 դրամ, ու խոսքը նորից եմ ասում, 30 անգամ մոտ ավելացրել, շքեղ առանձնատան մասին չի խոսքը, մարդիկ սովորական միջին աշխատավարձ ստացող մարդիկ են, հիմա այս քաղաքացիներին էր, չէ՞ կարծեմ առաջարկում, ասում էր ձեր տունը վարձով տվեք կամ վաճառեք, գնացեք չգիտեմ որտեղ ապրեք, հիմա այս քաղաքացիները ինչ պետք է անեն ըստ էության, եւ մենք ինչ ենք առաջարկում նաեւ, այս նորմալ է, արդար է մարդու հանդեպ, որը պարզապես ժառանգություն է ստացել ըստ էության եւ չի էլ ունեցել անգամ բավարար միջոցներ տունը վերանորոգելու, վերակառուցելու, տան վրա մի բան ըստ էության ավելացնելու համար։ Ես կարծում եմ, այս ամենափայլուն օրինակն է, որ մեր քաղաքացիները տեսնեն, շատ պատկերավոր օրինակ է, տեսնելու համար, թե ինչ են անում այս իշխանությունները մարդկանց գլխին։ Նայեք, օրինակը շատ լավն է, եւ այդ կոնտրաստը լավ երևում է։ Միայն դա չի միջալույս ավելացել, այդ տուգանքի մատերիալ սարքելը եւս ինձ, եթե համեմատենք, թե օրինակ իմ ժամանակահատվածում տուգանքները ինչ տոկոս էին կազմում կամ աբսոլյուտ թվերով վերցնենք, ուղղակի համեմատության եզրեր չկան։ Այն ինչ արեցին արտահայտում է իրենց վերաբերմունք այդ պարզ քաղաքացիների նկատմամբ։ Մի կարկառուն դեմքերից մեկի հայրը հայտնի բան ասեց, չէ, ասեց օպել քշող համբալներ։ Ես կարծում եմ միայն այդ վերաբերմունքի շրջանակներում են կարող մարդկանց խորհուրդ տալ տունդ վարձով տուր գնա մեկ ուրիշ տեղ ապրի։ Մարդ սա կյանքը տեղ ապրել։ Լավ, դուք մարդկային որևէ բան չունեք, բայց այս գույքահարկի այս չափը լուրջ խփում է եւ վտանգ է ստեղծում այսօրվա շինարարության ծավալների համար։ Դրա հետևանքները շատ ծանր են լինելու։ Ինչ է այսօր կատարվում։ Շինարարության մի զգալի մասը եւ իպոթեկից երբ որ օգտվում են, մի զգալի մասը հատկապես եկամտահարկի վերադարձի հատվածը ինվեստիցիոն ձեռքբերում է բնակարանի, ոչ թե մարդիկ առնում են իրենց բնակարանային պայմանները լավացնելու համար, գնում են որպես ներդրումային, այսպես բնակարան եւ մտածում են հետո վարձով կտան այդ բնակարանը եւ այսպես շարունակ։ Մի զգալի կտորը այդպեսինն է։ Երբ որ դու գույքահարկը մեծացնում ես, դու պրոբլեմ ես ստեղծում ինքը այդ գույքահարկի մեծացված բանը պիտի մտնի վարձով տալու գնի մեջ։ Եվ քանի որ շուկայում նաև առաջարկն է մեծանում եւ այդ առաջարկային գլխից քո կապիտալ ներդրման ծավալն է մեծանում, ինքը մեծ պրոբլեմներ լինելու։ Մարդիկ այլևս նման կարգի ներդրումների մեջ չեն մտնելու, չեն ֆինանսավորելու։ Եվ երևի դուք նկատել եք նաև այդ ոլորտի մարդիկ այսօր ահազանգում են, որ շեշտակի դանդաղել է նույնիսկ շինարարությունները, տեսանելի է։ Մեծ պրոյեկտներ են սկսել
Եվ այդ պրոյեկտները շարունակելու ֆինանսավորման լրջագույն խնդիր այսօր կա։ Եվ չեն կարում ավարտեն։ Եվ սա այդ այն կոմպոնենտներից մեկն է, որը արդեն այսօր ուղղակի խփում է այդ ոլորտերը, այն դեվելոպերների համար լրջագույն խնդրեմ է այսօր։ Իրենք չեն կարողանում ավարտել։ Բացի սոցիալական արդարությունից, սա մի ամբողջ բնակավարի տնտեսության վրա մեծ հարցական է դնում, թե սա ուր է գնում, ուր է տանելու։ Եվ մենք այդ խոստումը ունենք նաև մեր ծրագրում, որ մենք պետք է վերանայենք այս ամենը, պետք է չեղարկենք այն, ինչ պետք է արվեր այս տարվա ընթացքում, այդ ավելացումը, բացի շքեղ Շքեղության հարկը առանցին։ Տրամաբանական է, շքեղության հարկը։ Շքեղության հարկը տների վրա մեկ ուրիշ է, կարելի է դա պահել, նույնիսկ կարելի է դրա բանը էֆեկտը ավելի խորը ուսումնասիրել, հասկանալ։ Խոսքը չի գնում շքեղության հարկի մասին, մեկը որ մեկ անգամ դրել էին մեքենաների վրա, շատ անհաջող էր, որովհետև սա ուղղակի սրա հետևանքները պրոբլեմային էր։ Սա եղել է, եթե չեմ սխալվում, տնտեսական ճգնաժամի ժամանակ 2009-10 թվականներին ուղղակի շքեղ մեքենաները դադարել են ներմուծել Հայաստան եւ ոչ մեկը ոչինչ բան չշահեց։ Տների պարագայում սա մի քիչ ուրիշ է, ես կարծում եմ ստեղ ուղղակի իսկապես պետք է ձեռ չտալ այս հատվածին, համարելով որ այնուամենայնիվ որոշակի սոցիալական արդարության ինչ-որ էլեմենտ մենք պետք է ունենանք։ Հիմա այս մարդը ինչ պետք է անի, պարոն նախագահ։ Պետք է հունիսի 7-ին քվեարկի մեզ համար, որովհետև մենք ուղղակի մեր ծրագրային դրույթն ենք սարքել հենց այս մոտեցումը։ Որ առաջիկա տարում չեղարկելու ենք եւ եղածնել 50%-ով նվազեցնել ենք։ Այո։ Պետությունը, գիտեք, այսպեսի մի բարձ տրամաբանություն կա, որը այս մարդիկ չեն հասկանում։ Պետությունը մարդկանց հարկելուց պետք է ճիշտ գնահատի քո միջին քաղաքացու կարողությունները։ Ինքը ինչ հնարավորություններ ունի։ Դու չես կարող, օրինակ, Հայաստանում այնպիսի հարկեր դնել, որոնք օրինակ Շվեդիայի կառավարությունը կարող է դնել ասենց միջին շվեդական ընտանիքի վրա։ Տարբերություն ահռելի է այդ հնարավորությունների մեջ։ Դու չես կարող հարկային բեռը այնքան ավելացնել, որ քո քաղաքացին չի կարող այլևս դա մարսի։ Գույքարկը դա ասենց ուղղակի արտացոլում է երկրի տնտեսական վիճակը։ Սա բիզնեսի վրա հարկ չի։ Ըստ էության ինքը հարկ է, որը մի քայլ ասենց տնտեսական մի ցիկլից հետո ինքը արտացոլում է նաև բիզնեսի վրա, բայց գույքարկը Հայաստանի ամեն մի քաղաքացու վրա դու հարկ ես դնում հաշվի չառնելով իսկ այդ մարդու հնարավորությունները ինչպեսին են։ Այս մարդը փաստացի չի կարողանում վճարել իր գույքահարկը, այսինքն կամ պետքա վաճառի, կամ էլ պետքա մարդը ամբողջ կյանքը տեղ է ապրել։ Եվ դու այդ մարդուն ասում ես, ես գույքահարկ ավելացրել եմ, ոչ թե այդ մարդը սխալ բան է արել, վարկ է վերցրել, տունը գրավ է դրել եւ այլ եւ այլ։ Իր սխալը չի։ Ինքը հանգիստ իր համար ապրում էր իր համար սովորական ասենց միջավայրը։ Դու հարկը բարձրացնում ես եւ ասում ես գնա ուրիշ տեղ ապր։ Ոնց։ Մարդը բան չի, ասենց խանութի ապրանք չի, մի պոլկայից վերցնես, տանես մեկ ուրիշ պոլկա դնես, առաջ դնես, հետ դնես, վերև, ներքև։ Սա խոսում է մեկ բանի մասին։ Սրանք երբ որ ասում են ժողովուրդ մեզ ձեզ սիրում ենք եւ այլ, երևի սիրում են նրանց, ում փողերով հետո կարողանում են պարգևաճառներ տալ, սեփական ասենց բարեկեցության հարցերը լուծել, այլ ոչ թե ընդհանրապես, դա բոլորին չի վերաբերվում։ Կամ սիրում են մարդկանց, որոնք ասենց ինչ անում են, ասում են ապրես լավ ես անում, ասենց վերջի իր բանդել կարա հանի տա եւ դրանից ուղղակի մի քանի չինովնիկ կարող են օգտվել։ Սա լրջագույն խնդրեմ է։